Եվ այսպես ելի հերուստադիտողներ կրկին անգամ բոլորիդ ասում ենք բարի լույս Ֆորտունա Լոռու մարզային հերուստաընկերության բաց սենյակի տաղավարից այսօր նորից մենք ենք լինելու ձեզ հետ եւ համոզված եմ որ ձեր օրը նորից լինելու է ուրախ լինելու է ժպիտներով լի քանի որ մենք ես դա էլ ցանկանում ենք ձեզ բարի լույս ասիա բարի լույս Սևակ ինչպես ես շատ լավ հիանալի եւ համոզված եմ որ դու նույնպես այդ տրամադրությունն ունես այո իմ տրամադրությունը շատ բարձր է քանի որ գտնվում եմ բաց սենյակում եւ ձեզ կրկին եւ կրկին բարձր տրամադրություն ենք մաղթում այո եւ այսօր մենք խոսենք մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ մենք այն հերոսներում մասին կխոսենք գուցե ամեն օր ամենայն դեպս նրանցից որոշներին համարի ամեն օր մենք հանդիպում ենք Եվ այդ հանդիպումը գոնե ինձ համար ուղեկցում է շատ հրաշալի պայերով, ես միշտ սիրում եմ նրանց հետ շփվել, խաղալ, վազվզել, խոսքը կենթանիների մասին է եւ նաեւ մասնավորապես ընտանի կենթանիներից ելի հեռուստադիտողներ։ Եվ առաջինը մեզ մոտ թութակների մասին է։ Այո, մենք ամենաշատը երևի թե որ հանդիպում ենք տանը պահող կենթանիների, թռչունների դա թութակն է, չորքոտանիների դա շներն են եւ կատուները, հենց այս երեք կենթանիների մասին էլ մենք խոսենք այսօր հաղորդման ընթացքում եւ ոչ միայն, բայց ինչպես ասյան նշեց, խոսենք առաջինը թութակներից։ Առհասարակ թութակները իրականում շատ երկարակյաց կյանք ունեն, ինձ համար շատ զարմանալի էր, որ պարզվում է մեծ չափի թութակները բավականին երկար են ապրում, 50-ից 60 տարի եղել են նաև դեպքեր, երբ թութակը 100 տարի է ապրել։ Ես այսքան ժամանակ ունեմ ընկերներ, ովքեր պահում են թութակներ, շատ կարճ ժամանակ են նրանք ապրում։ Իսկ գիտես, իմ ընկերները լավ չեն պահում իրենց։ Ոչ թե ընկերները լավ չեն պահում, այլ այս թութակները սովոր են ավելի այսպես եվրոպական պայմաններին Հայաստանում դարդի տակ են ընկնում վարկերի, բանի տակ են ընկնում ժամանակի չկան, սատկում են, վանդակի վարձ, ընդեղ տարբեր տեսակի վարկերի տակ։ Այդ պատճառով սիրելի հերոսադիտողներ համեմատած մյուս կենդանիներին թութակները շատ զգայուն են։ Եվ նաև պետք է նշենք, որ քո ասած կոնկերները, որ պահում են, կարծում եմ նրանք նաև փոքր թութակներ են պահում, ոչ մեծերը։ Հենց փոքր են պահում։ Իսկ այդ փոքրերը ապրում են 20-ից 25 տարի։ Ոյ, 5 տարի զորո։ Սկեն։ Ես օրինակ ծանոթ ունեմ, նաև դու ես ճանաչում, իրենք ունեն տանը թութակներ, հետաքրքիր է մի ամբողջ պատ թութակների վանդակ է պատրաստված եւ բազմատեսակ թութակներ են այնտեղ, բայց իրենց պատմելով շատ երկար են ապրել։ Ինչով է նշենք, որ կա թութակների երկու խումբ՝ վայրի եւ տնային։ Օրինակ վայրի թութակները կարողանում են իրենք ապրել առանց մարդու միջամտության, նրանք ուղղակի շատ արագ ադապտացվում են այն պայմաններին, որում գտնվում են եւ կարողանում են իրենք իրենց համար երհայթայթել, նաեւ իրենք ապահովել իրենց։ Ի տարբերություն տնային կենդանիների, նրանք ուղղակի չեն կարող առանց մարդկանց օգնության, ինչու որովհետեւ յուրահատուկ խնամք է պահանջվում այդ թութակների համար։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, ովքեր ունեն իրենց տանը եւ պահում են թութակներին, պետք է նրանց համար պարտադիր ստեղծված կերով կերակրել, հավելյալ կարող եք նրանց տալ խնձոր, գազար, կանաչ, կանաչի, հատկապես համեմ, որը պետք է անպայման լվանակ նոր տակ, կարելի է նաեւ թութակներին մեկ շաբաթը մեկ տալ խաշած բրինձ եւ խաշած ձու, եւ ամենակարևորը այն է, որ բրինձը կամ ձուն թթված չլինեն, քանի որ այն կարող է ձեր թութակին վնաս հասցնել։ Այո, եւ նաեւ նշենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Baby անունով թութակը ոստիկաններին օգնել է գտնել գողերին, որոնք ներկուժել էին տեղի մեծահարուստներից մեկի բնակարան եւ գողություն էին կատարել։ Ոստիկան թութակը ներողություն հիշել էր բոլոր գողերի անունները, նրանք շփվել էին տան այդ ժամանակ միմյանց հետ եւ անուններ էին թվարկել եւ թութակը շատ ջանասիրաբար այդ բոլոր անունները կրկնել էր ոստիկանների մոտ եւ դրանով ոստիկանները կարողացել էին հայտնաբերել այդ գողերին։ Եվ գողություն ունեն այնպիսի թութակներ, ովքեր իրենց գլուխը կարողանում են պտտել 180 աստիճան։ Սա նաև քո զարմանքը բույի վերաբերյալ, որ դու զարմացար, իրականում բուն ոչ թե ամբողջությամբ պտտում է գլուխը, այլ նա կարողանում է
շրջանից ավել բերել, բայց նորից հետ տանել, չի կարող նորից շարունակել պտտվել։ Սիրելի հեռուստադիտողներ, Սևակ ինձ համոզում էր, որ բուն անընդհատ իր գլուխը պտտում է։ Իրականում ես ընդամենը հերթական անգամ Ասիային որևէ տարօրինակ բան էի ուզում բացատրել, և նա հավատաց ամենակարևորը, ինձ մոտ ստացվել է համոզել, որ թութակի գլուխը միշտ, բույի գլուխը միշտ պտտվում է։ Եվ նաև նշենք, որ Գինեսի ռեկորդների գրքում ընդգրկել են Ժակո անունով թութակին, ով գիտեր ավելի քան 400 բարեր և խոսում էր ամբողջական նախադասություններով և ոչ միայն մեկ, այլ նաև մի քանի լեզվով։ Ես օրինակ ինքս չեմ տեսել խոսող թութակ, բայց ես տեսել եմ։ Իսկ ես չեմ տեսել, շատ հավալի է, որ չեմ տեսել։ Ձեր երաժշտական մասի ղեկավարը, որով էլ անսամբլի ունի բազմատեսակ թութակներ, և նրանց մեջ կան նաև խոսող թութակներ, ես բախտ եմ ունեցել շփվելու այդ թութակների հետ, խոսելու իրար հետ, բավականին հետաքրքիր կյանքի պատմություն ներգիտեց այդ թութակին։ Սիրելի հեռուստադիտողներ, ընդհատենք այս եթերը, քանի որ Սևակը արդեն ընդլայնվում է, մենք դադարի ժամանակ կխոսենք քեզ հետ, Սևակ։ Այս պահի համար այսքանը, ձեզ կներկայացնենք գեղեցիկ երաժշտություն և կշարունակենք մեր եթերը։ Շարունակում ենք մեր ընթացքը և կրկին բարի լույս ենք մաղթում նրանց, ովքեր միացել են մեզ, և եթե դուք ունեք ընտանի կենդանիներ, ձեր տանը պահում եք մասնավորապես թութակ, ապա մենք հիմա խոսում ենք թութակի մասին։ Այո, այնպես որ այս եթերաժամը հատկապես հենց ձեզ համար է, որովհետև մենք կներկայացնենք տարբեր փաստեր թութակների մասին, որոնցից մեկ այն է, որ կան ավելի քան 350 տեսակի թութակներ, և շուրջ 1/3 նրանցից գտնվում է ոչնչացման եզրին։ Ոյ, և մի հետաքրքիր փաստ էլ, որ թութակները իրենց երեխաներին անպայման տալիս են անուններ, օրինակ ինչպես նշեցիր Baby, այո, Ժակո և նմանատիպ, բայց դրանք մարդիկ են դրել թութակներին։ Ոյ, ճիշտ է։ Բայց հետաքրքիր է, որ խոսող թութակները երևի կանչում են Baby, արի այստեղ, Ժակո, Ժակո, հերիք է խաղաստուն, արի, և նշենք, որ որպեսի թութակը ձվադրի, անհրաժեշտ է նրա համար պատրաստել փայտի բույն, բայց ոչ շատ մեծ, բնի հատակին պետք է լցնել թեփ, իհարկե ցանկալի է, որ այդ թեփը լինի մանրած վիճակում, և նաև թութակ կարող է ածել մինչև անգամ 8 ձու, ձվադրման առաջին իսկ րոպեից հաշված մինչև ձագի դուրս գալը ձվից տևում է 18-21 օր, այդքան օր հետո արդեն փոքրիկ թութակիկները լույս աշխարհ են գալիս։ Այդ օրերի ընթացքում միայն արուն է սնվում, հետո այդ սննդից մի որոշ մասը տրամադրում է էգին, իսկ նա էլ իր հերթին արդեն ձագերի։ Եվ հենց այդ թութակները ծնված օրից չեն ունենում փետուրներ, շատ փոքրիկ են լինում, և սկսում են օրեցօր մեծանալ, իսկ արդեն 35 օր հետո նրանք բոլորովին ձևավորված են լինում։ Նշենք նաև մի բան, որ թութակները, որոնք օգտվում են ամանից, որտեղ լցված է ջուր, պետք է նրա մեջ անպայման յոդով լվանալ, երևի թե ախտահանելու և մաքրելու համար։ Եվ նաև նշենք, որ վայրի թութակը ձվադրում է տարին 2 անգամ, իսկ տնային թութակները կարող են ամբողջ տարվա ընթացքում առանց ընդմիջման ձվադրել, իհարկե սա նաև պետք չէ թույլ տալ, որովհետև դրանով կարող են շատ լուրջ վնաս հասցնել թութակներին։ Մի հետաքրքիր փաստ էլ, որ Ավստրալիայում կա մի դպրոց, որտեղ թութակներին սովորեցնում են խոսել, մարդկանց պես նրանք։ Իսկ հիմա այդ դպրոցի ուսուցիչները նույնպես թութակներ են։ Հնարավոր է։ Ենթադրենք, ընկեր Ժակո թույլ կտակ դուրս գա։ Շատ հետաքրքիր կլինի։ Այո, ես օրինակ ես միշտ սիրել եմ, երբ տանը պահում են տարբեր տեսակի ընտանի կենդանիներ։ Ինչև է այս հատվածում այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, մենք կարճատև դադարից հետո կվերադառնանք տաղավար, կշարունակենք մեր եթերը և նորից կշարունակենք խոսել ընտանի կենդանիներից, այնպես որ մնացեք մեզ։ Այս մասի համար առաջարկվում է ձեզ վարսահարդարում։ Այո, վարսահարդարվենք և վերադառնանք։
Շարունակում ենք մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, կրկին անգամ իհարկե բոլորիդ ասելով բարի լույս, հատկապես նրանց, ովքեր ամենասկզբից մեր եթերը հետևում են, կիմանան, որ մենք այսօր խոսում ենք ընտանի կենդանիներից, իսկ ովքեր նոր են միացել մեզ, նշենք, որ համացանցում կարող եք տեսնել, թե ինչ էինք մենք խոսում նախքան այս հատվածը, խոսում էինք թութակներից, այնպես որ եթե ունեք թութակ, կարող եք նաև դիտել այդ հատվածը եւ այնտեղ կարծում եմ հետաքրքիր եւ օգտակար նյութեր կգտնեք ձեզ համար։ Իսկ այս պահին, ովքեր ունեն կատուներ, ուզում ենք նրանց ուշադրություն հրավիրել, այո, որովհետեւ կխոսենք կատուներից։ Իսկ փետրվարի 22-ին Ճապոնիայում նշում են կատուների օրը։ Իսկ ահա 12-րդ հարկից ընկնող կատուն ավելի շատ շանս ունի փրկվելու, քան 7-րդ հարկից ընկնող կատուն։ Տեսնես ինչի՞։ Եթե գիտես, այսպիսի խոսք կազմում է կատուն, երբեք մեջքի վրա չի ընկնում։ Ինչքան կարճ տարածքից է գցում կատվին, այնքան դժվար է նա հասցնում պտույտ կատարել եւ ճիշտ դիրքով կանգնել։ Իսկ եթե բարձր տարածքից է գցում, նա կարողանում է շատ ճիշտ կազմակերպել իր վայրեջքը եւ անվնաս հասնել մինչեւ ներքև։ Եվ կատուները միակ ընտանի կենդանիներն են, որոնք չեն հիշատակվում Աստվածաշնչում։ Այո, չեն հիշատակվում Աստվածաշնչում, բայց հետաքրքիր է, որ շատերը լսած կլինեն մեր տատիկներից, պապիկներից, երբ օրինակ կատուին ծեծում էին, ասում էին, չի կարելի կատուն Աստծո թաշկինակ։ Այո։ Իհարկե ես այդպես էլ չպատկերացրեցի, թե ինչպես կարող է կատուն թաշկինակ լինել, բայց ինչևէ։ Նշենք, որ եգիպտացիները սափրում են իրենց ոտքերը, ոտքերի ներքևի հատվածները, որպես սքո նշան, երբ սատկում են նրանց կատուն։ Եվ կատուների ականջները պտտվում են 180 աստիճան։ Կատուների նյարդային վիճակի մասին փաստում են ականջները, կատուն կարող է հանգիստ նստած լինել, բայց ականջները ճղաձգվում են, դա խոսում է այն մասին, որ նրանք այդ պահին նյարդայնացած են։ Եթե կատուն 3 տարեկան է, դա համապատասխանում է մարդու 21 տարեկանին, եթե 8 տարեկան է 40-ին, եթե 14, 70 տարեկանին։ Հետաքրքիր է։ Ամերիկացիները տարեկան ծախսում են 4 միլիարդ դոլար կատուների կեր գնելու համար։ Գուցե այս տիպը այս պահին ոչինչ չասի, բայց համեմատության մեջ եթե դնենք, որ նրանք 3 միլիարդ ծախսում են փոքր երեխաների կերակրների համար, ապա կհասկանանք, որ 4 միլիարդը կատուներին եւ 3 միլիարդը երեխաներին անհասկանալի։ Այո։ Այնպես որ այստեղից կարելի է փաստել, որ Ամերիկայում կատուներն ավելի լավ են ապրում, քան երեխաները։ Դու օրինակ կատու պահել ես երբևէ ձեր տանը։ Երբեք չեմ պահել, չեմ կարող պահել, չեմ էլ պահի։ Ինչու՞։ Որտեւ ես չեմ սիրում կատու։ Իսկ ինչու՞ չես սիրում։ Որտեւ ես չեմ սիրում կատու։ Առասակ շատ հետաքրքիր պատմություններ կան, օրինակ ես մեր մեծերից նորից լսել եմ, որ փորձում են դրանով նաև կատվի խորամանկությունը նշել, որ նա ինչ-որ մի օր կարող է այնուամենայնիվ չարություն անել, եւ նաեւ դրանով ուզում էին շների հավատարմությունը ցույց տալ։ Այսպիսի խոսք կար, ասում էր, շունը մտածում է, որ տերս 7 տղա ունենա, 7-ն էլ առատաձեռն լինեն, 7-ն էլ ինձ կկերակրեն, իսկ ակատուն մտածում է, որ տերս 7 աղջիկ ունենա, 7-ներ կույլ լինեն, նրանց ձեռքի հացը խլեմ ուտեմ։ Ինչևէ, մեր եթերի ընթացքը փոխանցենք մեր գործընկերուհուն Անին։ Այո, դուից հետո կվերադառնանք, Անի ջան, խնդրեմ։ Բաց սենյակը շարունակում է իր ընթացքը, բարձր տրամադրությունը տիրում է մեր տաղավարում, քանի որ խոսում ենք իմ շատ սիրելի կատուներից եւ առասարակ ընտանի կենդանիներից։ Այո, եւ բայց հիմա կշարունակենք կատուների թեման եւ խնդրեմ, ինչ նորություն ունես կատուներից։ Շնորհակալություն, Սևակ։ Եվ եթե դուք ունեք կատու եւ ձեր կատվի պոչը դողում է, ապա նա ձեզ շատ սիրում է, ասում են։ Բայց քո մոտ ինչքան էլ կատուն պոչը դողացնի, միևնույնն է, դու նրան չես մոտիկանում։ Երբեք։ Կատուները ցապարում են պոչը ներքին կոնֆլիկտի պատճառով, ենթադրեն կատուն ուզում է դուրս գալ դրան մոտ կանգնած, բայց դրսում անձրև է, այդ ընթացքում նա ցապարում է պոչը, որովհետև ուզում է դուրս գալ, բայց նաև չի ուզում թրջվել, այդ երկընթանքի ժամանակ նա ցապարում է պոչը, իսկ երբ որոշի, որ պետք է դուրս գա կամ դուրս չպետք է գա, արդեն պոչի ցապարումը դադարում է։
Իսկ եթե կատվի աչքերը լայնանում են, բայց առկա է լավ լուսավորություն, ապա կատուն հետաքրքրված է ինչ-որ մի բանով եւ ուզում է խաղալ։ Եվ նաև ավելացնենք, որ կատուները չեն կարող կենտրոնացնել հայացքը մոտիկ առարկաների վրա, այլ կերպ ասած նրանք հեռատես են։ Եվ կատուները ավելի լավ են լսում, քան մարդիկ։ Ես այ հենց դրա համար սարսափում եմ կատուների, որտեղ նրանք կորցված են։ Չգիտեմ, վախենալու բաներով։ Օրինակ, դու չէիր ուզի մյուս մարդկանցից 3 անգամ ավելի լավ լսել։ Ականջը դնեիր տան պատին եւ լսեիր կողքի շքամուտքի երրորդ հարկում ինչ են խոսում։ Ինչևէ, կատուների հոտառությունը, նաեւ դու խոսեցիր լսողության մասին, նշենք, որ հոտառությունը նույնպես 14 անգամ գերազանցում է մարդկանց հոտառությանը։ Եվ կատուների բեխերի հիմքում կա շատ զգայուն նյարդային բջիջներ։ Այդ պատճառով կատուները շրջակա միջավայրի մասին տեղեկություն ստանում են հենց բեղիկների միջոցով։ Դա էլ է քեզ սարսափեց։ Իհարկե։ Եվ նաև նշենք, որ կատվի բեղերը, եթե նայում են աչ, ապա նա կամ խաղալ է ուզում, կամ վախեցնում է մրցակցին։ Իսկ եթե ետ են նայում, ապա կատուն վախեցած է ու խուսափում է հպումներից։ Այս հրամասին ես շատ էի լսել, երբ մենք հպվում ենք կատուներին, մեզ սրտի բաբախյունների հաճախականությունը եւ արյան ճնշումը նվազում է։ Սրտանոթային հիվանդություն ունեցող մարդկանց կատուները, եթե նրանք պահում են կատու, ապա նրանց առողջությունը գնալով բարելավում է եւ դրանով նաեւ կարող են երկարացնել իրենց կյանքը, այո։ Ահա թե ինչ լավ բան են անում կատուները, որոնց դու այդպես վատ ձևով չես սիրում, անարդարություն ես կատարում նրանց նկատմամբ։ Իսկ դու լսել ես երբևէ, որ կատուները նաև զգում են մարդու ցավոտ հատվածը եւ գնում ու նստում են այդ ցավացող մասին։ Գիտեմ, դա շատ։ Եվ նաև դրանով նրանք ցավը քաշում են եւ հանգստացնում այդ հատվածը։ Դու փորձում ես ինձ վերել այն մտքին, որ ես բացարձակ չեմ էլ մտածում այդ մասին, ուղղակի ուզում եմ իմանալ, թե ինչ օգտակար հատկություններով են օժտված այդ կենթանիները։ Ես վախենում եմ նրանց աչքերից։ Իսկ ինչու չես մտածում, որ նրանք էլ վախենում են քո աչքերից։ Ինչևէ, սիրելի հեռուստադիտողներ, կատուների թեման վերջապես կվերջացնենք եւ կանցնենք ավելի հետաքրքիր եւ ավելի լավ թեմային, կանցնենք շներից, բայց երբ կլսենք գեղեցիկ երաժշտություն եւ կվերադառնանք տաղավար։ Մնացեք մեզ հետ։ Գրքի վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ձեզ ասելով բարի լույս, մաղթելով լավ ու բարձր տրամադրություն, իհարկե հավատարիմ ընկերների ու հավատարիմ մարդկանց շրջապատում եւ նաեւ հավատարիմ կենթանիների շրջապատում։ Ինչու հենց հավատարին, որովհետև այս պահին խոսելու ենք շների մասին, կենթանի, որը իսկապես արժանիորեն ստացել է մարդու ամենահավատարիմ ընկեր տիտղոսը։ Եվ նաև նշենք, որ թե շնը թեևս ամենահավատարիմ ու հասկացող կենթանիներն են, եւ զուր չէ, որ արժանացել են այդ տիտղոսին, բայց նաև պետք է նշենք, որ նրանք ունեն բավականին հետաքրքիր տվյալներ, ինֆորմացիա, փաստեր իրենց մասին, որոնք կցանկանայինք այս պահին ներկայացնել ձեզ։ Օրինակ, ի զարմանս ինձ, քանի որ մենք սիրում ենք շներին սիրել, այսպես գզել, շները այդքան էլ չեն սիրում գրկախառնություններ, ինչպես կապիկները եւ մարդիկ, հետաքրքիր համեմատությունները, շները սովորաբար թաթը դնում են այն կենթանու, որևէ մի կենթանու վրա եւ ցույց են տալիս իրենց գերիշխանությունը։ Եվ նաև հետաքրքիր է, որ երկու թափառական շուն աղվաստանում փրկել են 50 ամերիկացի զինվորի։ Facebook-յան խումբը $21,000 գումար է հավաքել, որպեսզի կարողանա այդ շներին, զինվորների, հենց այդ փրկված զինվորների ստորաբաժանման հետ միասին տանել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Եվ Nesta անունով մի շուն արժանացել է Delta ավիաընկերության անդամի կոչումն ու անգամ օդաչուի քարտը ստացել։ Իսկ ահա Մայքլ Վիքի նախկին կռվող շներից մեկը, Լոեն, բուժող թերապիա անող շուն է դարձել, որը թեթևացնում է ծանր հիվանդ երեխաների վիճակը։
Ծառայական շներն վարժեցնում են այնպես, որ վերջիններս իմանան, թե երբ են ծառայության մեջ։ Այո, երբ նրանք լծասարքով են, հասկանում են, որ աշխատանքի մեջ են, իսկ երբ այն հանում են, նրանք էներգիայով լի շների են վերածվում, որոնք պատրաստ են անգամ խաղալ, թռչկոտել, վազվզել, ինչպես մյուս բոլոր շները։ Իսկ գոլֆի հայտնի վարպետ Թայգեր Վուդսը մանուկ ժամանակ կակազել է և քնելուց իր հետ շանն է քնացրել և խոսել է դրա հետ, այսպիսով նրա այդ թերությունը վերացել է։ Այո, այո, ես օրինակ փոքր ժամանակվանից շատ առիթ եմ ունեցել շփվելու շների հետ և եղել է անձամբ ինձ հետ դեպք, երբ երեխա ժամանակ ես դա իհարկե չեմ հիշում, բայց պատմում են, որ իմ բարեկամներից մեկի տանը կար հենց գերմանական ցեղատեսակի շուն, և երբ ես վայր եմ ընկել, այդ շունը եկել ու իմ հետևի հագուստից վերանո բռնել ու կանգնացրել է։ Շատ հետաքրքիր է, իսկ ես իմ կյանքում կպել եմ ընդամենը մեկ շան, և ինչքան նմանատիպ շուն տեսնում եմ, կպնում և անվանում եմ այդ մեկ շան աննով։ Նորմալ է, նորմալ է, եթե դու կատու չես սիրում, նորմալ է, որ ընդամենը մեկ շան ես կպել։ Ինչևէ, իսկապես պետք է նշել, որ շները հատկապես շատ մեծ ուշադրություն են դարձնում փոքրիկ երեխաներին, նրանք կարող են ամեն վարկյան ուտել այդ երեխային, ընկնող երեխային, դա քո պատկերացումն է շների մասին, նրանք իսկապես ամեն վարկյան ուշադրության կենտրոնում են պահում, և երբ երեխային որևէ վտանգ է սպառնում, շունը շատ ավելի շուտ է զգում այդ վտանգը և փորձում է օգտակար լինել։ Այնպես որ շների հարցում միանշանակ կարծիքը դրական է, չի կարող այլ բան լինել։ Հարգելի հեռուստադիտողներ, շների մասին չենք ավարտում, սակայն կարճատև դադարից հետո կվերադառնանք և շների թեման մեզ է սպասում։ Իսկ հիմա գեղեցիկ երաժշտություն։ Բաց սենյակի եթերում շարունակվում է կենդանիների մասին հետաքրքիր թեմաները և կրկին բարելուս ենք մաղթում բոլորիդ, ինձ թվում է ամենաշատ կենդանին, որ պահում է որպես ընտանի կենդանի, դա շունն է, այս պահին ձեզ ներկայացնենք շան մասին հետաքրքիր փաստեր։ Եվ հին Չինաստանում կայսեր պաշտպանության վերջին հնարքը փոքր չինական մոպաս ցեղատեսակի շունն է եղել, որը նա պահել է իր թևի մեջ։ Եվ երբ լորդ Ջորջ Գորդոն Բայրոնին արգելեցին իր հետ Քեմբրիջի քոլեջ տանելի շանը, նա պատասխան միջոց ձեռնարկեց իր հետ արջ տանելով։ Նոկիո անունով շունը կորցրել է իր բոլոր թաթերը Կոլորադայում տեղի ունեցած ցրտահարության ժամանակ, սակայն նա այժմ ունի 4 պրոթեզային ոտք, որով և նա կարողանում է քայլել ամբողջությամբ։ Եվ ոչ միայն քայլել, այլ նաև վազել, խաղալ, ինչպես բոլոր շները։ Եվ նաև շան քթի խոնավությունը էական դեր է խաղում կողմնորոշվելու, թե հատկապես որ կողմից է գալիս այս կամ այն բուրմունքը։ Եվ մենք շատ կարող ենք լսել, որ ասում են, թե բորենիները շատ նման են շների, դա այդպես չէ, բորենիները ավելի շատ նման են կատուներին։ Եվ նաև շատ շան ատամնավոր վսկապը հնարել են հին հույները, դրանք ի սկզբանե նախատեսված են եղել շներին գայլերի հարձակումից պաշտպանելու համար։ Եվ շները ջուր խմելիս իրենց լեզվի ծայրը այնպես են կլորեցնում, որը դառնում է բաժակի տեսք, և այդպես խմում են ջուր։ Շատ հետաքրքիր է, և կարծում եմ, որ այս ինֆորմացիան, որ մենք տվեցինք շների մասով, մեր հեռուստադիտողներին պետք կգա, հատկապես այն հեռուստադիտողներին, ովքեր իրենց տանը պահում են շներ։ Այո, ովքեր շուն են պահում, և ես կուզենայի այդ նաև առիթից օգտվել և խնդրել մեր հեռուստադիտողներին, որպեսի փողոցում թափառող շներին չվնասեն, որովհետև այն ու ամենայնիվ նրանք իրականում այդքան էլ մեղավոր չեն, որ հայտնվել են թափառող շան կարգավիճակում,
հատկապես որ այդ շների մեծ մասը իրականում այնքան էլ ագրեսիվ չէ։ Ոչ, ես ինքս էի ուզում դա ասել, որ այդ շների մեծ մասը հենց ագրեսիվ է եւ բացարձակ, գիտես, ագրեսիվությունը նաեւ շան ագրեսիվությունը գալիս է նրանին, նրանից, որ նրան բարբերաբար խփում են, բարբերաբար վախեցնում են, նա արդեն սկսում է ագրեսիվ տրամադրվել մարդու նկատմամբ։ Հարգելի հեռուստատեսողներս, զգուշ մնացեք դրսում թափառող շներից, որտեղ նրանք իրենց մեջ պարունակում են ագրեսիվ։ Այո, իրականում պետք չի ձեռք տալ, բայց ագրեսիվ չեն, կարող եք նրանց ողջունել, ընդամենը չխփել, քիչ բարի լինել։ Ես արդեն ասացի, որ բավականին ագրեսիվ եմ, բայց այս պահի համար այսքանը, շների մասին այսքանը, եւ անցում կկատարենք իմ ամենասիրելի կենդանիներից մեկի մասին կխոսենք այսօր։ Այո, իսկ մենք այս ընթացքում կքննարկենք ագրեսիվության խնդիրը։ Դե հատկապես ով է ավելի ագրեսիվ, մարդը թե շունը։ Մնացեք մեզ հետ։ Կրկին վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, այս անգամ արդեն մեր հաղորդման վերջին հատվածի շրջանակներում, իհարկե մի փոքրիկ նորից կշարունակենք խոսել ընտանի կենդանիներից, մասնավորապես ձիերից, որից հետո ձեզ հրաժեշտ կտանք։ Կարծում եմ ձին այն կենդանին է, որին սիրում են իսկապես բոլորը, եւ չկա եւ այդպիսի մարդ, որ գոնե մեկ անգամ կյանքում այդպես ձգտում ու ցանկություն չունենա ձի քշելու։ Իհարկե, եւ ասենք, որ ձին այն քիչ կենդանիներից է, որոնք իրոք անկեղծ հավատարիմ եւ ընկերություն են անում։ Այո, եւ նաեւ նշենք, որ ձիուն առաջին անգամ ընտելացրել են արևելքում Քրիստոսից առաջ 5-րդ հազարամյակում, մինչ այդ ձիերին որսում էին որպես միս եւ կաշի ստանալու, այսպես ասենք, կենթանի։ Իրեպ ձին սրբազան կենթանի է 23 ժողովուրդների համար։ Նրա նկատմամբ առանձնակի վերաբերմունք կա հատկապես Հյուսիսային Աֆրիկայում եւ Մերձավոր Արևելքում։ Օրինակ, մասայինների ցեղախմբում համարում են, որ ձիու կողմից սպանված մարդը դրախտ է գնում։ Իսկ այստեղ շատ խնդրում եմ ասիա ուշադիր, հատկապես քեզ կհետաքրքրի, Մորդովիայում կինը իրավունք ունի ձին ստել միայն 2 շրջազգեստ հակած, որպեսզի սրբազան կենդանուն չպղծի իր մարմնի հպումով։ Օյ, իմացար, սրա մասին պետք է երկար խոսել եւ քննարկել, Սեվա։ Բացարձակ, կարճ կոնկրետ մարդիկ ասել են, շարունակիր քո հատվածը։ Լավ, սրան մենք դեռ կանրադառնանք։ Օրինակ, իմ հանդիպած ամենա հետաքրքիր ձիերը, որոնց ես երբևիցե մատով կպել եմ, նրանց անունները ուղղակի եղել են Պեկաս, չգիտեմ, Այլասկա, բայց ասեմ, որ ձիո ամենաերկար անվանումը Պերուական Միցրան հնդկացիների մոտ է։ Եվ ուշադրությունը խնդրում եմ սևեռեք այստեղ Օկվիլա Ուպարա Կլամարդու Կոլու Նակլա Նատա, ինչը բառացի նշանակում է ծովից եկած սպիտակ մարդու ճաղատ գունակո, իսկ ամենակարճը մոլդովացների մոտ է Ուկ։ Ձիերի մոտ զարգացած են բոլոր 5 զգայարանները՝ տեսողություն, լսողություն, հոտառություն, համ եւ շոշափելիք։ Իդեպ ձիերի աչքերն ավելի մեծ են, քան կենդանիների մեծ մասի աչքերը, եւ նաեւ դրանք, օրինակ դու կատուներից վախում ես, բայց դե ձիերն են ունեն նման հատկություն։ Ձիերի աչքերը կարող են շրջվել իրարից անկախ, եւ նաեւ ձիու տեսադաշտը գրեթե ամբողջական շրջան է, նա կարող է առանց գլուխը թեքելու տեսնել, թե ինչ է կատարվում իր թիկունքում։ Քանի որ ձիու գլուխը բավական մեծ է, մենք չենք կարող տեսնել, որ նա հավասար թեքեց, ինչ ուզում անում է։ Եվ նաև հետաքրքիր է, որ ձին կարողանում է տեսնել խավար մթության մեջ, նրանք, ինչպես նաև մարդիկ, աշխարհը գունավոր են տեսնում, բայց ձիերը տարբերում են միայն 2 գույն՝ կարմիրն ու կապույտը, եւ գիտնականները պնդում են, որ ձիերի երազանքներն էլ գունավոր են։ Եվ ասենք, որ գունավոր են։ Եվ ասենք, որ ձիերն ունեն 160 ցեղատեսակ, որոնցից ամենամաքուրը դա արաբական ձիերն են։ Ես ինքս դրա մասին լսել եմ եւ շատ սիրում եմ արաբական ձիերին։ Այո, առասարակ ձին իսկապես համարվում է բարձր կենդանի, որ
իր մաքրությամբ, իր այդ վեհությամբ իսկապես յուրաքանչյուր մարդու մեջ ինչ-որ բան կատարում է։ Իրենց մաքրությամբ, իրենց աչքերի ջինջ լինելիությամբ։ Ինչո՞ւ էս ելի հեռուստադիտողներ այսքան այսօրվա համար, այսքանն էինք պատրաստել ընտանի կենդանիների մասով, կարծում եմ, որ դուք կարողացաք գոնե յուրաքանչյուր ձեզ համար գտնել ինչ-որ մի հետաքրքիր նյութ, ինչ-որ մի ձեր սիրելի կենդանու մասին, և կուզենա իմ խոսքը ավարտել այսպես, որ անկախ ամեն ինչից սիրում եք տվյալ կենդանուն թե ոչ, սիրեք բոլոր կենդանիներին, նրանք մեր մի մասն են ու նաև մեր ընկերներ այս աշխարհում։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, իրոք անկախ նրանից սիրում եք թե չէ, պետք է ուղղակի չվնասել։ Այո, խնամքով վերաբերվել, եթե անգամ զզվում ես, չես ուզում դիպչել, ուղղակի մի վնասիր այդ կենդանին։ Այո, պետք չէ վնասել, առհասարակ մի վնասիր։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը և մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն, իսկ ինձ թվում է մենք կարողացանք ձեզ հաղորդել փոքրինչ բարձր տրամադրություն և… Այո, և այդ տրամադրությունը կպահպանվի, կարծում եմ, ամբողջ օրվա ընթացքում։ Այսօրվա համար այսքանը, առողջ եղեք, մնացեք խաղաղությամբ։